Բարի երեկո։ Աշխարհում 48 միլիոն զույգից մինչև 186 միլիոն մարդ ունի անպտղության խնդիր։ Անպտղության պատճառները բազմաթիվ են, սերավարակներից մինչև հորմոնային խանգարումներ։ Թեմայի մասին առավել մանրամասն զրուցելու ենք գինեկոլոգ, ռեպրոդուկտոլոգ, բժշկական գիտությունների դոկտոր Կարինե Կիրակոսյանի հետ։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ինչ է անպտղությունը։ Անպտղությունը դա կանոնավոր սեռական կյանքով ապրելու պարագայում մեկ տարվա ընթացքում հղեության չարծանագրվելն է։ Միայն այդ դեպքում մենք իրավունք ունենք դնել դիագնոզ անպտղություն։ Մինչև մեկ տարվա լրանալը դիագնոզ անպտղություն չի դրվում։ Ինչ ենք հասկանում ասելով կանոնավոր սեռական կյանք։ Կանոնավոր սեռական կյանքի հաճախականությունը տարբեր կարող է լինել, բնականաբար միջինում 2 օրը 1 օրը մեջ շաբաթական 2-3 անգամ դա համարվում է կանոնավոր սեռական կյանք։ Ինչ է իրենից ներկայացնում առաջնային եւ երկրորդային անպտղություն։ Առաջնային անպտղություն կոչվում է այն անպտղությունը, երբ որ հղեկինը երբեք ոչ մի հղեություն, անկախ նրանից ինչով է ավարտվել այդ հղեությունը, վիժումով, թե արհեստական ընդհատումով, թե ծնդաբերությունով, չի ունեցել հղեություն։ Այդ պարագայում անպտղությունը կոչվում է առաջնային։ Եթե կինը ունեցել է մեկ հատ թեկուս հղեություն, անկախ նրանից ինչով է այն ավարտվել, այդ դեպքում անպտղությունը կոչվում է երկրորդային։ Ինչը կարող է դառնալ անպտղության խնդիր։ Անպտղության խնդիրները բազմաթիվ են, ինչպես դուք ասեցիք, եւ բաժանվում են մի քանի խոշոր գործոնների։ Երկու խմբի առաջնահերթ դա կնոջ օրգանիզմի հետ, կնոջ առողջության հետ կապված խնդիրները եւ տղամարդու արական գործոն, երբ որ խնդիրները կապված են որևիցե խնդիրների սերմի, որակի կամ քանակի շարժունակության եւ այլն եւ այլն։ Սակայն զույգը կոչվում է անպտուղ, զույգն է կոչվում անպտուղ, անկախ նրանից արական է գործոնը, թե կնոջ օրգանիզմի հետ է կապված։ Եվ բազմաթիվ են այդ խնդիրները, թե տղամարդու մոտ, թե կնոջ մոտ, դա կարող են լինել հորմոնալ խնդիրներ, ինֆեկցիոն խնդիրներ, կարող են լինել խնդիրներ կախված տարած վիրահատությունների հետ, օրինակ գինը տարած վիրահատությունների արդյունքում կարող է առաջանալ կպումային պրոցես, որի արդյունքում փողերի անցանելու կամ ֆունկցիայի խանգարում տեղի ունենա եւ արձանագրվի փող որովայնամզային գործոնը անպտղության։ Եվ արդյոք անպտղությունը տարածված խնդիր է այսօր մեր մոտ Հայաստանում։ Անպտղությունը տարածված խնդիր է ընդհանրապես աշխարհում, սակայն ասել միայն աճել է անպտղությունը ինքնին, նույնպես աճել է, սակայն նաև աճել է դիմելիությունը եւ դա ուրախալի փաստ է։ Եթե առաջներում զույգը սպասում էին տարիներ, 3-ից 4 տարի, երբեմն 10 տարի սպասում էին եւ չէին դիմում բժշկի, այսօր փոխվել է պատկերը, այսօր զույգը դիմում է շատ ավելի վաղ եւ դա ուրախալի փաստ է։ Այդ պատճառով աճել է եւ անպտղությունը ինքնին եւ դիմելիությունը։ Ինչպիսի տոկոսային հարաբերությունը, հա, ինչպիսին է կանանց եւ տղամարդկանց անպտղությունը։ 50-50 կարելի է ասել։ Երբ է անհրաժեշտ անհանգստանալ եւ դիմել բժշկի։ Առաջնային անպտղության դեպքում նշեցիք, որ 1 տարի պետք է սպասել եւ դիմել բժշկի։ Իսկ երկրորդային անպտղության դեպքում եւ երկուս այդ 1 տարին վերաբերվում է թե առաջնային, թե երկրորդային անպտղությանը։ 1 տարվա ընթացքում կանոնավոր կյանքի ապրելու պարագայում հղեություն, եթե չի արձանագրվում, անկախ նրանից եղել է հղեություն առաջներում, թե չի եղել, դա արդեն կոչվում է անպտղություն եւ պետք է դիմել բժշկի։ Եվ ինչպիսի հետազոտություններ են իրականացվում այս դեպքում։ Ամենակարևորը
ես միջդաշեշտում եմ ամենակարևոր փուլը անպտղության բուժման մեջ, դա նախապատրաստական հետազոտությունների փուլն է, որովհետև կախված նրանից ինչքան ճիշտ եւ լայնածավալ եւ մանրակրկիտ մենք կհետազոտենք զույգին, այդքան ճիշտ ճանապարհ կընտրենք իրենց օգնելու համար եւ այդքան կարճ ճանապարհ կընտրենք, որովհետեւ երբեմն հանդիպում են զույգեր, որոնք որ թերի հետազոտված լինելու արդյունքում տարիներ են կորցնում ոչ արդյունավետ մեթոդով փորձելով ստանալ իր ցանկալի հղիությունը, թեպետ այդ մեթոդը ոչ մի կերպ չէր կարողանա օգնել իրենց եւ հենց սկզբից պետք էր անցնել ուրիշ մեթոդի։ Դա այդ պատճառով հետազոտությունը ամենակարևոր փուլն է եւ ինքը շատ լայնածավալ է հորմոնալ հետազոտություններ, ինֆեկցիոն հետազոտություն, ամուսնու սերմի քննություն, փողերի անցանելիություն, լայնածավալ հետազոտություն, արյան մակարդելիություն եւ այլն եւ այլն։ Մանրակրկիտ պետք է հետազոտել։ Եվ ինչպիսի բուժման մեթոդներ են կիրառվում անպտղության դեպքում։ Բուժման մեթոդները բաժանվում են 3 խոշոր խմբերի։ Առաջին խումբը դա ստանալ հղիություն բնական ճանապարով, երկրորդը դա արտամարմնային սերմնավորում եւ երրորդը արտամարմնային բեղմնավորում, ամենաբարդը։ Առաջին փուլում մենք հետազոտելով զույգին տեսնում ենք, որ ունենք հնարավորություն ուղղելով որոշ խնդիրներ հորմոնալ կամ ինֆեկցիոն կամ ուրիշ տղամարդու կամ կնոջ մոտ, սակայն վերջին փուլը հղիության կայանալու դա բնական ճանապարհն է։ Դա կոչվում է կոնսերվատիվ անպտղության կոնսերվատիվ բուժում։ Եթե տեսնում ենք որոշ խնդիրներ սերմի հետ կապված կամ անպտղություն անհայտ պատճառ, այդ դեպքում ցուցում է լինում առաջարկել զույգին արտամարմնային սերմնավորում։ Սակայն եթե ի սկզբանե հետազոտելուց մենք տեսնում ենք խիստ խանգարում սերմի որակի կամ շարժունակության կամ քանակի, կնոջ մոտ փողերի բացակայություն կամ փողերի անանցանելիություն եւ այլն եւ այլն, միանգամից զույգին պետք է առաջարկել արտամարմնային բեղմնավորում։ Ինչպես կանխարգելել անպտղությունը։ Բարդ հարց եք տալիս։ Եթե ինչից սկսել։ Կանխարգելել։ Այո։ Ասեմ, ու լավ է, որ ձեր հաղորդմանը դա կհնչի։ Դիմում եմ մայրիկներին։ Եթե ձեր աղջիկները դաշտանը սովորաբար միջինում սկսվում է 13-14 տարեկանում, 15-16-ը, 17-ը նամանավանդ, դա արդեն համարվում է ուշացած սկիզբ։ Եթե դաշտանը չի կանոնավորվում, 1 տարվա ընթացքում դաշտանային ցիկլը իրավունք ունի դեռ կանոնավոր չլինելու։ Սակայն եթե 1 տարի անց դաշտանային ցիկլը դեռ չի կանոնավորվել, կամ դուք նկատում եք ձեր աղջիկների մոտ ավելորդ մազակալում կամ գիրություն կամ մաշկի ակնեներ, այդ բոլոր պարագաներում ինչքան վաղ դուք դիմեք մասնագետի, որը զբաղվում է դաշտանային ցիկլի խանգարումներով, հորմոնալ խանգարումներով, այդքան հետագայում դուք կանխարգելեք ձեր աղջիկների մոտ անպտղության խնդիրը։ Եվ ես ունեմ այդ փորձը տարիների, երբ որ իմ աղջիկները 14-15 տարեկան մեծանում են, ամուսնանում են եւ դիմում են ինձ արդեն հղի, ոչ չունենալով փաստորեն այդ խնդիրը, ու դա ինձ շատ ուրախացնում է։ Այո, շնորհակալություն։ Խնդրե։ Գաստրոէնտերոլոգը մասնագետ է, ով զբաղվում է ստամոքսային տրակտի պաթոլոգիաներով։ Գաստրոէնտերոլոգիան իր մեջ ներառում է բաժին, որը կոչվում է հեպատոլոգիա։ Հեպատոլոգիան զբաղվում է լյարդի լեղապարկի լեղուղիների հիվանդություններով։ Գաստրոէնտերոլոգի կարող են դիմել, երբ նկատում են այրոց կերակրափողում եւ էպիգաստրալ շրջանում, սրտխառնոց, ցավեր որովայնում եւ լեղապարկում։ Կ
կա թյուր կարծիք, որ գաստրոենտերոլոգները վիրահատում են կամ կատարում էնդոսկոպիկ հետազոտություն։ Սակայն դա այդպես չէ։ Գաստրոենտերոլոգը հիվանդից անամնեզ է հավաքում, որից հետո կատարվում է շոշափում, որևէ խնդիրների հայտնաբերման դեպքում ուղարկվում է էնդոսկոպիկ հետազոտության, որից հետո եթե հաստատվում է որևէ հիվանդություն, այդ դեպքում արդեն գաստրոենտերոլոգի կողմից նշանակվում է բուժում։ Եթե սննդաբանները կարող են մշակել սննդակարգ նաև առողջ ապրելակերպի ջատագովների համար, ապա գաստրոենտերոլոգները նշանակում են համապատասխան սննդակարգ, ելնելով միայն ախտորոշված տվյալ խնդրից։ Քնի տարածված խանգարումներից է խրմփոցը։ Ինչի հետևանքով է այն առաջանում և ինչպես պայքարել դրա դեմ, այսօր կզրուցենք բժշկական գիտությունների թեկնածու Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության նյարդաբանության գծով խորհրդատու, քնի խանգարումների հայկական ասոցիացիայի հիմնադիր նախագահ նյարդաբան Սամսոն Խաչատրյանը։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Ինչ է խրմփոցը։ Դա մի ձայն է, որը բավականին շատ անհանգստացնում է մարդկանց և ավելի շատ գուցե ունի սոցիալական նշանակություն, այն առումով, որ խանգարող երևույթ է, հաճախ մարդկանց կյանքում դա կարող է բացասական հույզերի պատճառ դառնալ, թե կողակցի առումով, թե հյուր գնալիս ուրիշի տանը խրացնելու առումով, այո, դա շատ լուրջ խնդիր է, բայց մյուս կողմից այն ունի նաև բժշկական նշանակություն, և այդտեղ մենք ունենք իհարկե շատ բաներ ասելու և բացահայտելու, գուցե շատերի համար, քանի որ շատ երկար ժամանակ խրմփոցը եղել է առողջ քնի շատ հայտնի նշան, որը որ իհարկե այդպես չէ և հեռու է այդպիսին լինելուց, այն հակառակը կարող է կապված լինել առողջական որոշակի խնդիրներ ունենալու կամ գուցե մոտ ապագայում զարգացնելու հավանականության հետ, և ճիշտ ժամանակին դրա ճիշտ ախտորոշումը և դրա տակ ընկած որոշ ախտաբանական պրոցեսների հայտնաբերումը կարող է շատ օգնել այդ անձանց, թե այդ խանգարող ձայնից ազատվելու առումով, բայց նաև շատ ավելի լուրջ հեռակա հետևանքներից։ Բայց նաև պետք է հասկանալ, թե ինչի հետևանքով է առաջանում խրմփոցը և որոնք են այդ առաջացման պատճառները հիմնականում։ Խրմփոցը առաջանում է վերին շնչուղիների, այսինքն մենք եթե շատ կարճ այդ կառուցվածքը պատկերացնենք, դա քթի խորոչն է, փափուկ քիմքն է, շատերը դա գիտեն որպես այդ կախված լեզվակի հատվածը խորքում բերանի խորոչի կամ օրինակ կատիկ են ասում շատերը, հա, հիմնականում այդ կատիկի և դրա շուրջ ըմպանի հյուսվածքների երբեմն թուլության, երբեմն ձգության պակասի, տարիքի հետ կամ օրինակ որոշ հիվանդությունների ժամանակ, ենթադրենք գիրության կամ շաքարային դիաբետի կամ օրինակ հիպոթիրոզի, դա խպիպն է, թուլանում են այդ հյուսվածքները, իսկ քնի մեջ մենք գիտենք, որ մարդկանց մկանները ընդհանրապես թուլանում են, հետևաբար այդ ըմպանի այդ փափուկ հատվածների մկանները նույնպես թուլացած են և կարող են կախվել։ Եվ եթե կախվեն, իսկ նա շարունակում է շնչել, այդ անցնող օդը ստիպում է դրանք տատանվեն։ Իսկ տատանումը ձայն պետք է առաջացնի։ Իհարկե ձայները շատ տարբեր են լինում, տարբեր երանգների, ուժգնության, դիրքից կախված մարդիկ կան, որ մեջքի վրա շատ են խրացնում, բայց կողքի թեքվելիս չեն խրացնում կամ ավելի քիչ են խրմփացնում, մարդիկ կան, որ որևէ տարբերություն չկա, ուզում է փորին քնի միևնույնը կխրմփացնի, իսկ դա շատ խանգարող է, և տարիքի հետ սովորաբար այն աճում է, ուժեղանում է, շատանում է, եթե միայն մեջքի էր դառնում է բոլոր դիրքերում, հետևաբար այդ խանգարող կողմը իր բերում է վաղ թե ուշ այդ անձին բժշկի։ Դա կարող լինել քիչ կոկորթական ջաբան, իհարկե շատ տրամաբանական է և բնական, որ դիմեն այդ մասնագետներին, և կան համապատասխան շտկման եղանակներ, իհարկե կան կոնսերվատիվ եղանակներ նույնպես, բայց դրանք իմ այդպես իմացածով և բժշկական ուղեցույցներից ելնելով այդքան էլ արդյունավետ չեն։ Արդյունավետ միջամտական եղանակներ, վիրահատական շատ կարող են օգնել խրմփոցով մարդկանց։ Բայց նաև լինում են դեպքեր, որ դա էլ չի օգնում։ Շատ ճիշտ եք, ես սկզբում ասացի, որ դրա տակ կարող են ընկած լինել որոշակի այլ հարցեր, և իրոք կարող է գործը չսահմանափակվել միայն խրմփոցով և վերջ, այսինքն կարող է այդ նույն կատիկը, այսպես կոչված, որը որ շատ թուլացած կարող է լինել որոշ մարդկանց մոտ, այնքան կախվի, որ ոչ միայն զուտ տատանվի ձայն հանի, այլ նաև փակի շնչուղին,
Եվ այդտեղ մենք գործ ունենք բոլորովին այլ իրավիճակի հետ, երբ վտանգ է առաջանում, որ այդ մարդը այդ պահին չի ստանում թթվածին։ Օրգանիզմը սովորաբար այդ վիճակում ի պատասխան, քանի որ մենք ունենք համապատասխան զգայարաններ, այսպես ասած, զգացող նյարդաթելեր, որոնք հաղորդում են կենտրոն, որ գիտեք, մենք չենք ստանում թթվածին, ինչ անենք, եւ ստիպված է զոհաբերել քունը հանուն շնչառության վերականգնման, ինչ որովհետեւ կարճ արթնացման նույնիսկ միջոցով այդ փակումը բացվում է, քանի որ մկանները կարող են ավելի ձիգ դառնալ արթուն վիճակում։ Ինչը կատարվում հետո, նորից քունը շարունակվում է, նորից թուլանում է, նորից փակվում է։ Այդ փակումներն են, որ շատ կարևոր է հայտնաբերել, եթե դրանք կան, դրանք կոչվում են ապնոեներ, ապնոե, քնի ապնոե, կամ շնչադաթար, եթե տերմինը բացենք, այդ շնչադաթարները իրենք բավականին լուրջ արդեն ազդում են, խռմփոցը դառնում է մի շատ թեթև խաղալիք, եթե համեմատենք այս ապնոեի խնդրի հետ, որը այդ այսբերգի են տակի հատվածն է, եթե այդպես շատ պատկերավոր ներկայացնենք, եւ ինքը ազդում է եւ սրտանոթային համակարգի վրա, շատերը ճնշում են ձեռք բերում բավականին երիտասարդ տարիքում բարձրարյան ճնշում, շաքարային դիաբետի ռիսկը կարող է բարձրանալ, խոլեստերինը բարձրանալ, այսինքն սրտանոթային շատ ռիսկեր սկսում են ամիս-ամիս, տարեց-տարի աճել, իհարկե շատերը դա չեն նկատում ամիջապես, դա ես շատ հաճախ համեմատությունն անում եմ, որ դա փուշ չի, որ մտնի ցավի, դու էլ ձգտես հանես, հա, ինքը շատ այսպես թաքուն, քողարկված, ամեն գիշեր կամած-կամած կուտակային բացասական էֆեկտ է կուտակում, որը որ շատերի համար նկատելի չէ, դա պետք է լինի շատ ուժեղ շնչադաթար, որպեսզի կողակից էլ լինի, այլ ոչ թե մենակ քնող լինի, որ տեսնի դա, եւ ասի, հա, գնանք, ես ինչ ա կատարվում, ենթադրենք շունչը փակվում ա գիշերը։ Դա լուրջ իրոք հայտնաբերելու նաեւ խնդիր է, որտեւ այդ տակից աշխատելը, այսպես ասած, ինքը շատ ծավ գործը իր անում է տարիների ընթացքում, հետո կարող է շատ շեղումներ տալ, որոնք դժվար կլինի հետ բերել, հետևաբար խռմփոցի հայտնաբերման արդեն փուլից ցանկալի է հետազոտվել։ Ալկոհոլը ինչ կապ ունի խռմփոցի հետ։ Շատ լավ հարց է, շատերը երևի նկատում են, որ ալկոհոլ օգտագործելու գիշերը ավելի կարծես թե արտահայտիչ է դառնում, շատ ճիշտ է, ինչու, որովհետև ալկոհոլը ունի մկանները թուլացնող ազդեցություն, այն կարող է ավելի թուլացնել այդ իմ նշած փափուկ հյուսվածքները, ըմպանի, եւ առաջացնել ավելի արտահայտիչ խռմփոց այդ գիշեր, եւ ասեմ ավելին, արդեն քանի որ զինված ենք այդ գիտելիքով ապնոեի մասին, նաեւ ապնոեներն են խորանում եւ ուժգնանում, հենց ալկոհոլի օգտագործման գիշերներ։ Ինչ տարբերություն կա բարձր եւ ցածր խռմփոցի մեջ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, բավականին շատ գիտական ուսումնասիրություններ կատարվում են ձայնային վերլուծություն անելու համար, թե ինչ նշանակություն կարող ունենալ այս կամ այն երանգները խռմփոցի, իհարկե դա մինչև վերջ լավ հասկանալի չէ, որովհետև կարող են լինել ուժեղ խռմփացնողներ, բարձր ձայնով խռմփացնողներ, բայց հետազոտած շատ ուրիշ խնդիրներ չհայտնաբերես, եւ հակառակը գրեթե չխռմփացնող ու մոտ շատ ապնոեներ ես հայտնաբերում, այսինքն դա միանշանակ չէ, եւ եթե բարձր է խռացնում եւ խանգարում է, ուղղակի պարզապես հենց այդ խնդրի համար կարելի է դիմել։ Որոնք են կանխարգելիչ եւ բուժման մեթոդները այս դեպքում, թե խռմփոցի, թե քնի ապնոեի։ Այո, խռմփոցի համար իհարկե շատ, նաև ապնոեի ամենակարևոր երևի ռիսկի գործոնը դա ավելորդ քաշն է։ Այսինքն պետք է խուսափել, դա իհարկե շատ առողջ ապրելակերպի խորհուրդ ենք հիմա տալու, որովհետև միայն չխռացնելու համար չի, որ ասում ենք, այլ ընդհանրապես ավելորդ քաշը շատ հարցերում բացական ազդեցություն ունի, նույն թվում նաև խռմփոցը շատացնելու։ Ինչու՞, որովհետև այդ ճարպային շերտը, որը որ կուտակվում է մարմնում, ինքը միայն արտաքինից չէ կուտակվում, նաև ներքին հյուսվածքներում, այդ թեկուզ ըմպանի շուրջ այն կուտակվում է եւ փաստորեն այլ ավելի թուլացնում է այդ հյուսվածքները, եւ այս դեպքում խռմփոցը խորանալու է դառնա քնի ապնոե։ Ինչ մասնագետի դիմել այս դեպքում, քիտկոկորտ ականջ, մի քանի երևի թե մասնագետներ կան, ովքեր կոնկրետ խռմփոցով եթե գնանք, ավելի ճիշտ է իհարկե դիմել քիտկոկորտ ականջաբանի։ Շատ քիտկոկորտ մասնագետներ լավ գիտեն, որ միայն խռմփոցով չէ եւ պետք է անպայման հասկանալ քնի ապնոե կա թե ոչ։ Հիմա բացատրեմ ինչու, որովհետեւ եթե նույնիսկ որոշում եք կայացնում, որ պետք է գնա վիրահատության, վիրահատության տակտիկան կարող է տարբերվել
պարզ խռմփոցի ժամանակ եւ քնի ապնոյով բարդացած խռմփոցի ժամանակ լինում են դեպքեր, երբ որ շատ արտահայտիչ համախտանիշ է քնի ապնոյի եւ նույնիսկ չեն էլ անում այդ վիրահատությունը, այսինքն հակառակ խորհուրդ են տալիս, պետք չի հիմա վիրահատվել, քանի որ կարող է արդյունավետ չլինել, վտանգավոր լինել եւ այլն։ Այսինքն շատ կարեւոր է, մենք գալիս ենք դրան, որ դիագնոստիկա կատարվի, այսինքն մինչ հասկանալը, թե ինչպես վարել այդ խռմփոցը, օրինակ շատ քիչ կոկորտ ականջաբաներ կուղարկեն պացիենտին քնի լաբորատորիա, կկատարվի այդ դիագնոստիկան, որպեսզի հասկանանք, ինչքանով է պարզ խռմփոց, ինչքանով է ավելի խորացած դեպի քնի ապնոյը։ Եթե պարզ խռմփոց է, միանշանակ իհարկե քիչ կոկորտ ականջաբանները շատ լավ վարում են, հատուկ մեթոդներ կան վիրահատական, որոնք բավականին էֆեկտիվ են։ Եթե ապնոյը վերանայվում է, երբեմն վիրահատությունը նույնպես ցուցված է, երբեմն գուցե նիհարելով եւ վերագնահատելով, որովհետեւ նիհարելը այստեղ կարող է մեծ դեր խաղալ։ Ավելորդ քաշը միշտ շատացնում է այդ սիմպտոմները, հետեւաբար եթե մի քիչ կամքի ուժ դրսևորեն այդ մարդիկ, կարող են եւ առանց ավելորդ ինչ որ անհարմարությունների, վիրահատությունների, ծախսերի եւ այլն կարողանան ձերբազատվել կամ քչացնել։ Որովհետև շատ անգամ վիրահատությունից հետո 2-3 ամիս լսում ենք այդպիսի դեպքեր, 2-3 ամիս անցնում է խռմփոցը եւ նորից կրկին վերադառնում։ Այո։ Սա ինչի հետ է կապվում։ Այստեղ երևի թե ես պետք է այդ հենց շեշտեմ կրկին այդ կետը, որ շատ դեպքերում, երբ որ չեն ախտորոշում նախապես, լինում են դեպքեր, երբ խռմփացնողը ունի նաեւ քնի ապնոյ, բայց կատարվում է, այսպես ասած, դեպի խռմփոցը ուղված վիրահատություն, որը ամբողջությամբ այդ ծավալը հաշվի չի առնում եւ բնական է այդտեղ կրկնության հավանականությունը բարձրանում է։ Դիագնոստիկան այս գործում շատ կարեւոր է։ Շնորհակալություն։ Ձեզ էլ։ Առողջ քունը առողջ ապրելակերպի կարևոր բաղադրիչներից է։ Առողջ եղեք, կհանդիպենք։